Նշեմ, որ Հակագործության կոմիտեի 2025 թվականի տարեկան հաղորդումը գրավոր ուղարկվել է ազգային ժողով, ուստի այստեղ կներկայացնեմ հիմնական շեշտադրումները հաղորդման։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետության քերեական օրենսգրքի հավելված 1-ով սահմանված կոռուպցիոն հանցանքների վերաբերյալ քերեական վարույթ նախաձեռնելու և նախաքննություն կատարելու իրավասությունը 2021 թվականի հոկտեմբերի 23-ից վերապահվել և իրականացվում է Հակագործության կոմիտեի քննիչների կողմից։ 2025 թվականի ընթացքում մինչև 2025 թվականի դեկտեմբերի 31-ը կոմիտեի հաստիկներն ամբողջությամբ համալրված չեն եղել, ինչն իրական ազդեցություն է ունեցել աշխատանքի ծանրաբեռնվածության աճի վրա։ 2025 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ 85 ինքնավար պաշտոններից համալրված են եղել 72-ը կամ 90%-ը։ Օպերատիվ հետախուզական գործառույթներ իրականացնող 120 պաշտոններից 78-ը կամ 65%-ը։ Չնայած ծանրաբեռնվածությանը կոմիտեն 2025 թվականին էական աշխատանք է կատարել օրենսդրությամբ իրեն վերապահված լիազորությունների շրջանակում կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ վարույթներով արդյունավետ նախաքննություն կատարելու իրավակարգի և օրինականության ամրապնդման ուղղությամբ։ Հարկ է նշվել, որ հաշվետու ժամանակահատվածում կոմիտեի գործունեության արդյունավետության բարձրացման ուղղությամբ իրականացվել են էական կառուցվածքային փոփոխություններ։ Մասնավորապես, նախկինում գործած նախաքննական վարչությունների հենքի վրա ձևավորվել են 6 նոր վարչություններ կոնկրետ մասնագիտացումներով, որոնք հնարավորություն են տալիս ավելի նպատակային, խորքային և համակարգված մոտեցում ցուցաբերել տարբեր բնույթի կոռուպցիոն հանցագործությունների բացահայտման և քննության գործընթացում։ Մասնագիտացված վարչությունները նաև տարիների ընթացքում կուտակում են ոլորտային պրակտիկա, խորը փորձ, նախադեպեր, մեթոդաբանություն, որն էլ ինքնին դառնում է կառույցի ինստիտուցիոնալ հիշողությունը։ Նույն փոփոխությունների շարքում նախկին ներքին անվտանգության վարչության հենքի վրա ստեղծվել է ներքին անվտանգության և վերահսկողության վարչությունը, որն ի տարբերություն նախկինում գործած մոդելի ունի երկու տարբերություն։ Առաջին, վերջինն է վերապահվել վերահսկողական գործառույթ, իսկ երկրորդ սույն վարչությանը վերապահված չէ նախաքննական գործառույթի իրականացում։ Փոփոխություններ են իրականացվել նաև օպերատիվ հետախուզական ստորաբաժանումում, մասնավորապես նախկինում գործած 1 օպերատիվ հետախուզական վարչության հենքի վրա ստեղծվել են 4 ինքնուրույն կառուցվածքային ստորաբաժանումներ, 2 օպերատիվ հետախուզական վարչություններ, օպերատիվ տեխնիկական և տեղեկատվական վերլուծական բաժինները։ Ընդ որում պետք է ընդգծել, որ տեղեկատվական վերլուծական բաժնին վերապահվել է նախադեպը չունեցող գործառույթներ, մասնավորապես բաժինը ի թիվս հայտնի հանրային և մասնավոր ոլորտում տեղի ունեցող չարաշահումները բացահայտելու նպատակով իրականացրել է նշված ոլորտում ընթացող տարբեր մրցութային գործընթացների խորացված ուսումնասիրություն, դրանց իրավաչափության, թափանցիկության և արդարության գնահատմամբ։ Վերլուծության արդյունքում բաժինը արձանագրել է գործընթացների խեղաթյուրման, շահերի փախման կամ այլ կասկածելի վարքագծի դրսևորումներ, որոնք կարող են հիմք հանդիսանալ կոռուպցիոն գործողությունների համար։ Կառուցվածքային փոփոխությունների արդյունքում օպերատիվ հետախուզական վարչությունների կազմում ձևավորվել են նաև 2 տարածքային ստորաբաժանումներ՝ Լոռու և Շիրակի, ինչպես նաև Վայոց ձորի և Սյունիքի տարածքային բաժինները։ Տարածքային բաժինների ստեղծումը թույլ կտա անմիջապես արձագանքել կոռուպցիոն ահազանգերին, բացի այդ տարածքային ստորաբաժանումների աշխատակիցները տեղում հնարավորություն կունենան ավելի լավ ծանոթ լինել սոցիալական և տնտեսական հարաբերություններին, ինչը մեծ առավելություն է կոռուպցիոն ռիսկերի նույնականացման հարցում։ Բացի այդ, տարածքային ներկայությունը թույլ է տալիս իրականացնել ոչ միայն հետախուզական, այլ նաև կանխարգելիչ աշխատանք։ Տարածքային ստորաբաժանումներում օպերատիվ հետախուզական գործառույթներ իրականացնող թափուր պաշտոնները համալրելու նպատակով հայտարարվել են մրցույթներ, որոնք ներկապային ընթացքի մեջ են։ Բացի վերոգրյալը, կոմիտեի գործունեության առավել հրատապ և արդիական հիմնահարցերի քննարկման, դրանց արագ և համարժեք արձագանքման նպատակով ստեղծվել է խորհրդակցական մարմին։ Այն կապահովի ավելի արդյունավետ, մասնագիտացված, թափանցիկ ու պատասխանատու որոշում կայացնելու գործընթաց, միավորելով փորձը, կարծիքները և շահերը ի նպաստ ավելի լավ կառավարման։ Անձնական պաշտպանության միջոցների հաշվառման, պահպանման, վերահսկման, ինչպես նաև քաղաքացիական պաշտպանության պլանավորման, ուսումնավարությունների և հաշվետվողականության հետ կապված գործառույթների իրականացման նպատակով ստեղծվել է սպառազինության ապահովման և քաղաքացիական պաշտպանության բաժին։ Կոմիտեի աշխատանքի արդյունավետության բարձրացման և մասնագիտական ներուժի արդյունավետ օգտագործման, գործնականում առաջացող խնդիրների հաղթահարման, ինչպես նաև վարույթների քննության որակական բարելավման նկատառմամբ
Հաշվետու ժամանակահատվածում կոմիտեի նախագահի կողմից տրվել է 48 հրաման և 7 հանձնարարական, որոնք ի թիվս հայտնի ներառել են բազմաթիվ ուղղություններ, այդ թվում նախաքննական և օպերատիվ հետախուզական աշխատանքների բարելավման նպատակով։ Կոմիտեի աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի տարվա լավագույն ստորաբաժանում և տարվա լավագույն ծառայողին պարզելու, վերջիններիս աշխատանքային և մասնագիտական գործունեությանը պատշաճ գնահատականի արժանացնելու նկատառումներից ելնելով հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի 2025 թվականի նոյեմբերի 18-ի հրամանով սահմանվել է հակակոռուպցիոն կոմիտեի տարվա լավագույն ստորաբաժանում և տարվա լավագույն ծառայող ճանաչելու կարգը և պայմանները։ Անդրադառնալով քննված քրեական բարույթներին, պետք է նշեմ, որ 2025 թվականի ընթացքում կոմիտեի քննիչների վարույթում քննվել է ընդհանուր 2585 քրեական բարույթ, որոնցից ավարտվել է 890-ը։ Ավարտված վարույթներից 273-ը 661 անձանց վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան, իսկ 617-ը կարճվել։ Կարճված վարույթներից 54-ի վարույթը կարճելու որոշումները դատախազների կողմից չեն հաստատվել, իսկ մեղադրական եզրակացությամբ դատարան ուղարկված վարույթներից դատախազը չի հաստատել 8-ի եզրակացությունը։ Այսինքն 2024 թվականի համեմատությամբ 2025 թվականի ընթացքում քննված վարույթների թիվն աճել է 12.9%-ով, ավարտված վարույթների թիվը 4.8%-ով։ 2025 թվականի ընթացքում մեղադրական եզրակացությամբ դատարան ուղարկված քրեական վարույթներով դատի է տրվել 298 հանրային ծառայող, որոնք ըստ բնագավառների և զբաղեցրած պաշտոնների հանդիսացել են ՀՀ նախագահ 2, վարչապետ, ազգային ժողովի պատգամավոր, պետական գույքի կառավարման վարչության պետ, դատական իշխանության թվով 5 աշխատակիցներ, այդ թվում 2 դատավոր, Պաշտպանության նախարարության ընդհանուր թվով 47 աշխատակիցներ, այդ թվում զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ, զորամասի հրամանատարներ, հրամանատարի տեղակալներ և այլն, արտարադատության նախարարության ընդհանուր թվով 6 աշխատակիցներ, ներքին գործերի նախարարության ոստիկանության թվով 66 աշխատակիցներ, քաղաքաշինության, տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի ընդհանուր թվով 2 աշխատակիցներ, շրջակա միջավայրի նախարարության ընդհանուր թվով 14 աշխատակիցներ, էկոնոմիկայի նախարարության 1 աշխատակից, առողջապահության նախարարության թվով 4 աշխատակիցներ, տարածքային կառավարման նախարարության աշխատակից, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության թվով 5 աշխատակիցներ, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության թվով 5 աշխատակիցներ, քննչական կոմիտեի թվով 7 պաշտոնատար անձիկ, պետեկամուտների կոմիտեի ընդհանուր թվով 17 աշխատակիցներ, բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի տեսուչ, ռազմաարդյունաբերական կոմիտեի նախագահ, սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի աշխատակիցներ, ընդհանուր թվով 6, այդ թվում նաև ղեկավար, կադաստրի կոմիտեի թվով 6 աշխատակիցներ, ջրային կոմիտեի աշխատակիցներ, քաղաքապետարանի աշխատակիցներ, մարզպետարանի աշխատակիցներ, համայնքապետարանի աշխատակիցներ, ինչպես նաև Մխիթար հերացու անվան թիվ 1 հիվանդանոցային համալիրի ակնաբուժական կլինիկայի 1 աշխատակից։ Դատարան ուղարկված քրեական վարույթներից ապացուցման տեսակետից ավելի բարդ, բազմադրվակ և ուշագրավ քրեական վարույթները հաղորդմամբ ներկայացվել են, առանձնացվել են հիմնականում այդ հնչեղություն ունեցող և բազմադրվակ ընդհանուր թվով 19 վարույթ, որոնք հաղորդման մեջ ներկայացվել է։ Կոռուպցիոն հոդվածներով նախաձեռնված վարույթներից 2025 թվականի ընթացքում կարճվել է 565 քրեական վարույթ, որից 433-ը կարճվել է ռեաբիլիտացնող, իսկ 132-ը ոչ ռեաբիլիտացնող հիմքերով։ Ոչ ռեաբիլիտացնող հիմքերով քրեական հետապնդում չիրականացնելու կամ քրեական հետապնդումը դադարեցնելու մասին որոշումներ են կայացվել ընդհանուր 547 անձի վերաբերյալ։ Հաշվետու ժամանակահատվածում հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթներով ձերբակալվել է ընդհանուր 590 անձ, որոնցից 577-ը ազատության մեջ գտնվող մեղադրյալին դատարան ներկայացնելու համար, իսկ 13-ը հանցանք կատարած լինելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով։ 351-ն ազատ է արձակվել անազատության մեջ պահելու անհրաժեշտության վերացման հիմքով։
Քննված քերական վարույթներով մեղադրյալների նկատմամբ որպես խափանամիջոց կալանավորում կիրառելու 243 միջնորդություն է ներկայացվել դատարան, որոնցից բավարարվել է 102-ը, որից 9 հետախուզման մեջ գտնվող մեղադրյալի նկատմամբ։ Մասնակի բավարարվել է 98-ը։ Միջնորդությունները մերժելու մասին 43 որոշումներից 2-ի դեմ դատախազի կողմից բերված վերաքննիչ բողոքները բավարարվել են։ Տնային կալանքը որպես խափանամիջոց կիրառվել է 99 դեպքով, վարչական հսկողությունը 60, պաշտոնավարման կասեցումը 60, իսկ գրավը 141 մեղադրյալների նկատմամբ։ Ընդ որում հակակոռուպցիոն կոմիտեի նախաձեռնությամբ տնային կալանքը որպես խափանամիջոց կիրառելու վերաբերյալ ներկայացվել է 4 միջնորդություններ, իսկ վարչական հսկողություն խափանամիջոց կիրառելու վերաբերյալ թվով 3 միջնորդություններ։ Կոմիտեում քննված քերական վարույթներով մեղադրյալների նկատմամբ որպես խափանամիջոց կալանավորում ընտրելիս կարևորվել է դրա բացառիկ բնույթը եւ դատարանին կալանավորման միջնորդություն ներկայացվել է բացառապես կալանավորումը որպես խափանամիջոց կիրառելու օրենսդրական հիմքերի առկայության դեպքում, հաշվի առնելով նաեւ կոնկրետ մեղադրյալին վերագրվող արարքի բնույթը եւ վտանգավորության աստիճանը։ Նախաքննությունն ավարտված 839 քերական վարույթներից 236-ն ավարտվել է մինչև 2 ամիս ժամկետում, 173-ը 2-ից 4 ամիս ժամկետում, 89-ը 4-ից 6 ամիս ժամկետում, 174-ը 6-ից 12 ամիս ժամկետում, իսկ 167-ը 1 տարուց ավելի ժամկետում։ Ավարտված քերական վարույթներով կալանավորված է եղել 106 մեղադրյալ, որից 69 կալանքի տակ է պահվել մինչև 2 ամիս, 33-ը 2-ից 4 ամիս, իսկ 4-ը 4-ից 6 ամիս ժամանակահատվածով։ 2025 թվականի ընթացքում ավարտված, այսինքն դատարան ուղարկված եւ կարճված քերական վարույթներով պատճառված կույկային վնասի չափը կազմել է 8 միլիարդ 451 միլիոն 208,373 դրամ, որից պետությանը պատճառված վնասի չափը կազմել է շուրջ 4 միլիարդ 585 միլիոն դրամ։ Հիշյալ քերական վարույթներով պատճառված ընդհանուր կույկային վնասից նախաքննության ընթացքում փաստացի դրամական տեսքով հաշվետու ժամանակաշրջանում վերականգնվել է մոտ 1 միլիարդ 642 միլիոն դրամ, որից պետությանը պատճառված վնաս 1 միլիարդ 431 միլիոն դրամ։ Անավարտ մնացած քերական վարույթներով հաշվետու ժամանակահատվածում վերականգնվել է 726 միլիոն 430 հազար 94 դրամ։ Բացի այդ, որպես վնասի վերականգնման ապահովման ռեալ միջոց, ավարտված քերական վարույթներով արգելանք է տրվել ընդհանուր 674 միլիոն 975 հազար դրամ արժողությամբ անշարժ եւ շարժական գույքերի վրա։ Կարևորելով կոռուպցիոն հանցագործությունների կանխարգելումը, հաշվետու ժամանակահատվածում կոմիտեի քննիչները հանցանքի կատարմանը նպաստող հանգամանքները վերացնելու ուղղությամբ միջոցներ ձեռնարկելու համար համապատասխան պաշտոնատար անձանց Հայաստանի Հանրապետության քերական դատավարության օրենսգրքի 175-րդ հոդվածի կարգով քերական վարույթներով ներկայացրել են ընդհանուր թվով 122 միջնորդագրեր։ Հաշվետու ժամանակահատվածում ներկայացված միջնորդագրերը հիմնականում քննարկվել են պատշաճ կարգով եւ օրենքով սահմանված մեկամսյա ժամկետներում քննարկման արդյունքների մասին հայտնվել է միջնորդագրի հեղինակին։ Մեղադրական եզրակացությունները, քերական վարույթ կարճելու եւ քննիչի մյուս դատավարական որոշումները որպես կանոն հաստատվել են դատավարական հսկողություն իրականացնող դատախազների կողմից, սակայն տեղ են գտել նաեւ առանձին դեպքեր, երբ դատախազը վերացրել է քննիչի որոշումը կամ չի հաստատել մեղադրական եզրակացությունը։ Այսպես դատավարական հսկողություն իրականացնող դատախազի կողմից վերացվել կամ չի հաստատվել վարույթը կարճելու մասին 54 որոշում։ Դատախազի կողմից վերացվել է քերական վարույթից մաս անջատելու մասին 3 որոշում։ Հարկ է նշել, որ դատախազի կողմից վարույթը կարճելու մասին վերացված կամ չհաստատված 54 որոշումներից 37-ի դեպքում հետագա նախաքննությամբ կրկին հիմնավորվել է քննիչների սկզբնական դիրքորոշումը եւ քերական վարույթի ընթացքը լուծվել է նույն կերպ, ինչպես եղել է սկզբում։ Մնացած վարույթների նախաքննությունը դեռ շարունակվում է եւ դրանց արդյունքները հնարավոր կլինի վերլուծել հետագայում։ Դատախազի կողմից չհաստատված 8 մեղադրական եզրակացություններից 5-ի դեպքում հետագա նախաքննությամբ կրկին քերական վարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հսկող դատախազին այն հաստատելու եւ իրավասու դատարան հանձնելու նպատակով։ 1 դեպքում քերական վարույթը կարճվել է, 2 դեպքում միացվել է այլ քերական վարույթի։ Հաշվետու ժամանակահատվածում քննարկվել եւ սահմանված կարգով ընթացք է տրվել 5655 դիմում հաղորդման, որից 882-ով նախաձեռնվել է քերական վարույթ, 971-ով քերական վարույթ չի նախաձեռնվել։
736 ուղարկվել է կոմիտեի օպերատիվ հետախուզական վարչություն ստուգումներ իրականացնելու նպատակով։ Հարկ է նշել, որ 2025 թվականին ստացված թիմում հաղորդումների թիվը նախորդ 2024 թվականի համեմատությամբ աճել է 374-ով, ինչը ևս վկայում է քաղաքացիների շրջանում կոմիտեի նկատմամբ վստահության աճի և միաժամանակ աշխատանքի ծանրաբեռնվածության ավելացման մասին։ Հաշվետու ժամանակահատվածում կոմիտեում միջինը փաստացի աշխատել է 59 քննիչ, վարորդների քանակի աննախադեպ աճով պայմանավորված, ինչպես նաև կերծանրաբեռնվածություն նվազեցնելու նպատակով նախաքննություն են իրականացրել նաև կոմիտեի պես վարչությունների պետերի տեղակալները, սակայն այդ պայմաններում ևս միջին ծանրաբեռնվածությունը չի նվազել և այն կազմել է տարեկան միջինը 44 վարույթ մեկ քննիչի հաշվարկով։ Հաշվետու ժամանակահատվածում հարուցված ծառայական քննությունների շրջանակներում ներքին անվտանգության և վերահսկողության վարչության կողմից իրականացվել է 5 նախնական ուսումնասիրություն, որի արդյունքում կոմիտեի կարգապահական հանձնաժողովի որոշումներով հաստատվել է կարգապահական խախտման փաստերի առկայությունը և դրանցում 6 ծառայողների մեղավորությունը, որոնց նկատմամբ կոմիտեի նախագահի հրամաններով նշանակվել են տարբեր կարգապահական ուժեր։ Մշակված չափորոշիչների հիման վրա ընդունվել է հակակոռուպցիոն կոմիտեի օպերատիվ հետախուզական ստորաբաժանումների ծառայողների աշխատանքի գնահատման կարգ, որը հնարավորություն կտա աշխատանքը գնահատել ոչ թե սուբյեկտիվ մոտեցումների, այլ իրական արդյունքների, կատարողականի և մասնագիտական որակի հիման վրա։ Այն կնպաստի արդարության և հավասարության սկզբունքների ամրապնդմանը, ինչպես նաև ծառայողների մոտ կխտանի պատասխանատվության զգացումը և կբարձրացնի նրանց մոտիվացիան։ Հաշվետու ժամանակահատվածում վարչության ծառայողների կողմից կազմվել է թվով 2258 օպերատիվ հաշվառման գործեր, որոնց շրջանակներում իրականացվել են շուրջ 4418 օպերատիվ հետախուզական միջոցառումներ, քննարկվել են դիմումներ, նախաքննության մարմիններ ներկայացվել են հանցագործության մասին ընդհանուր թվով 124 հաղորդումներ։ 2025 թվականի ընթացքում կոմիտեի ներկայացուցիչները մասնակցել են 85 աշխատաժողովների, խորհրդակցությունների, քննարկումների և սեմինարների, որոնք ի թիվս այնի վերաբերվել են հակակոռուպցիոն քաղաքականության շրջանակներում իրականացվող աշխատանքներին, միջազգային գործընկերների կողմից իրականացվող Հայաստանի հակակոռուպցիոն բարեփոխումների աջակցության ծրագրերին, կոռուպցիայի դեմ պայքարին, Հայաստանում արդարադատության համակարգի բարեփոխումներին և հզորացմանը։ Կոմիտեի ծառայողների մասնագիտական պատրաստվածության բարձրացման և քննության արդյունավետության ապահովման գործում մեծ է եղել օտարերկրյա իրավապահ մարմինների հետ համագործակցության դերն ու նշանակությունը, ինչպես լավագույն փորձի փոխարման, այնպես էլ բուն միջնադարական վարույթի ընթացքում իրավական փոխօգնության առումով, հատկապես հաշվի առնելով, որ մի շարք կոռուպցիոն հանցագործություններ, ինչպիսիք են փողերի լվացումը, ապօրինի հարստացումը, հաճախ ունեն անդրազգային բնույթ և առանց օտարերկրյա պետությունների գործընկերների աջակցության որոշ դեպքերում անհնար է պատշաճ քննություն ապահովել։ Կարևորելով կոմիտեի թափանցիկ գործելավերջն ու հաշվետվողականությունը, վերջինիս գործունեության նկատմամբ հասարակական վստահության ամրապնդման հարցում և այդ կերպ նաև կոռուպցիոն հանցագործությունների կանխարգելման ու բացահայտման արդյունավետությունը բարձրացնելու հանգամանքը 2025 թվականին շարունակվել են լայնածավալ լուսաբանման աշխատանքները կառույցի ընթացիկ գործունեության և օրենքով վերապահված հիմնական գործառույթների իրազեկման ուղղությամբ։ Մասնավորապես լուսաբանվել են հանրության շրջանում հնչեղություն ստացած քերական վարույթների ընթացքը, կոմիտեի գործունեությանը վերաբերելի իրավական ակտերը, միջազգային համագործակցության շրջանակում վերջինիս ներկայացուցիչների հետ կազմակերպված հանդիպումները։ Քննարկումներ ու հանդիպումներ են կազմակերպել նաև ուսանողների, ավագ դպրոցների աշակերտների, ինչպես նաև լրագրողների և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Բացի այդ, նախորդ տարի գործարկվել է նաև պաշտոնական կայքի նոր, ավելի հարմարավետ և բարելավված տարբերակը, որի նպատակն է կոմիտեի կողմից հրապարակվող տեղեկատվությունը քաղաքացիների համար դարձնել առավել դասակարգված, մատչելի և հասանելի, այդ կերպ բարձրացնելով նաև կառույցի հաշվետվողականության և թափանցիկության մակարդակը։ Հակակոռուպցիոն կոմիտեում գործարկվել է թեժ գիծ ծառայություն, որը հնարավորություն է տալիս հասարակությանն ներգրավել կոռուպցիայի դեմ պայքարում և լինել դրան մասնակից։ Թողարկվել են անիմացիոն տեսահոլովակներ, որոնք ազդարարում են կոռուպցիոն երևույթների բացասական լինելու, ինչպես նաև դրա դեմ պայքարի հակակոռուպցիոն կոմիտեի դիմելու անհրաժեշտության մասին, որը նախադեպը չունեցող գործելավոճ է և կրելու է շարունակական բնույթ։ Ամփոփելով 2025 թվականի գործունեության արդյունքների վերաբերյալ հաղորդումը, անհրաժեշտ է ընդգծել, որ կոմիտեն կատարել է հաշվետու ժամանակահատվածի համար իր առջև տրված խնդիրները, կազմակերպել և իրականացրել է օրենքով իր ենթակայությանը վերապահված ենթադրյալ կոռուպցիոն հանցագործությունների բացահայտում, դրանց վերաբերյալ քերական վարույթներով նախաքննություն,
պայմանները ապահովել նոր ձևավորված իրավապահ մարմնի գործունեության համար, միջոցառումները ձեռնարկել գործունեության արդյունավետությունը բարձրացնելու, ծառայողների գործունեության կազմակերպային իրավական, սոցիալական երաշխիքները ապահովելու, քննչական աշխատանքներում նախադեպային իրավունքի անմիջական կիրառումը, ինչպես նաև տեսություն պրակտիկա ներդաշնակ կապը կատարելագործելու ուղղությամբ։